Եթերում Ստեփան Ավանյուս հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես հաղորդումը կրկին սկսենք պաշտոնական տեղեկատվությամբ։ Անցած շաբաթ մարզկենտրոնում տեղի է ունեցել մարզխորհրդի այս տարվա առաջին նիստը, որին ներկա է եղել նաև Ստեփան Ավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը։ Օրակարգում եղել է մարզի ղեկավարի հաշվետվությունը, մարզպետը խոսել է 2015-ի ձեռքբերումներից ու թերացումներից։ Իսկ հա Ստեփան Ավանի քաղաքապետարանում շաբաթը ինչպես միշտ սկսվել է խորհրդակցությամբ, նիստի առաջին հատվածում Ստեփան Ավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանին բաժինների պատասխանատուները զեկուցել են կատարված աշխատանքների մասին։ Խոսելով արդեն ընթացիկ հարցերից, քաղաքապետը հանձնարարել է մեծ ուշադրություն դարձնել աղբահանությանը, ծմերն ավարտված է, ուստի պետք է քաղաքում և ճանապարհներին իրականացնել մաքրման աշխատանքներ։ Ինչ վերաբերում է գումարների հավաքագրմանը, ապա այստեղ ևս մեծ աշխատանք է պետք տանել, որովհետև պարզվում է քիչ չեն այն բնակիչ ովքեր մատուցվող ծառայությունների համար մինչ օրս չեն վճարել։ Առավել բարձր որակով աշխատանքներ կատարելու համար անհրաժեշտ է, որ աղբահանության գումարները հավաքագրվեն սահմանված կարգով։ Մի շարք խնդիրներ կան կապված սագամարի հետ, սեփական եկամուտների հավաքագրումից մինչև հողային հարցեր, սագամարը սակայն չի շտապում գործերին ընթացք տալ։ Իսկ քաղաքապետարանում սպասել չեն կարող, քաղաքապետը իրավաբանական բաժնի աշխատակցին հանձնարարել է բոլոր ընթացիկ հարցերը լուծել օրինական ճանապարհով, սահմանված կարգով ծանոթությունները ուղարկել ինչպես սագամարին, այնպես էլ մնացած թերացողներին, անհրաժեշտության դեպքում հարցը լուծել դատարան դիմելու ճանապարհով։ Ինչ վերաբերում է սեփական եկամուտների հավաքագրումը, մանը մնացած ուղություններով, ապա բաժնի պատասխանատուն նշել է, որ լուրջ խնդիրներ չկան։ Նիստի ընթացքում անդրադարձ է կատարվել նաև ներհամայնքային ճանապարհների վիճակին, ձմեռը իր ազդեցությունը ունեցել է և մի շարք փողոցներում փոսային նորոգումներ իրականացնելու անհրաժեշտություն է առաջացել։ Քաղաքապետարանը առայժմ միջոցներ չունի, բայց խնդիրը կմնա ուշադրության կենտրոնում։ Համապատասխան բաժնի պատասխանատուն զեկուցել է, որ մնացած ուղություններով խնդիրներ հիմնականում չկան, եղածներն էլ լուծման ընթացքի մեջ են։ Քննարկվել են նաև այլ հարցեր, տրվել են նոր հանձնարարականներ։ Շարունակում ենք թողարկումը, հիմա բարեգործությունների մասին։ Ստեփան Ավանում շարունակվում է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից տրվող սննդամթերքի բաշխման գործընթացը, տեսանյութ առաջին օրվա մասին։ Հիշեցնենք, որ սննդամթերքը տրամադրվում է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից 32-րդ ընտրատարածքի բնակչությանը, ինչպես նաև նախադպրոցական ուսումնական բոլոր հաստատություններին։ Տաշիրում սննդամթերքի բաշխումն արդեն ամբողջությամբ ավարտված է, Ստեփան Ավանում ևս գործընթացը կտևի այնքան, մինչև վերջին մարտը ստանա օգնությունը։ Հիշեցնենք նաև, որ սննդամթերքը տրամադրվում է Փարոս համակարգում գրանցվածներին, սակայն ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի որոշմամբ բոլոր նրանք, ովքեր գրանցված չեն, բայց ունեն օգնության կարիքը, կարող են դիմել իրենց համայնքում բաշխման կետեր և ստանալ օգնությունը։ Թե ինչու նաև սոցիալական հանապով ծուցակներից դուրսել ենք տալիս մարդկանց, որտեվ գիտեք ինչ, չնայած այդ համակարգը բավականին արդյունավետ աշխատում է, ահագին երկար տարիներ, իրոք բավականին օգնել է մարդկանց, բայց դեռևս կատարյալ չէ և երբեմն իրոք կարիկավոր մարդիկ դուրս են մնում այդ ցուցակներից, ուստի պատգամավորը հանձնարարեց, որ եթե մարդը գալիս է դիմում է, ուրեմն նա կարիկը ունի և մենք անպայման այդ մարդկանց նույնպես ընտանիքներին կհատկացնենք մեր բաշխած օգնությունը։ Եզրակացությունը ճիշտ էր, Ստեփան Ավանում ևս բազմաթիվ էին օգնության համար դիմողները, պատգամավորի Տաշիրի գրասենյակից վստահեցնում են, որ բոլորին կբավականացնի նախատեսված 120 տոննա և ավելի սննդամթերքը, անհրաժեշտության դեպքում էլի կներկրվի։ Այսօր Ստեփան Ավանում սննդամթերքի ետևից էին եկել նաև նախադպրոցական ուսումնական հաստատությունների պատասխանատունները, բոլոր մանկապարտեզները ստացան հասանելիքը, տնօրենները վստահ են, սննդամթերքը կնպաստի, որ փոքրիկները հավելյալ սնունդ ստանան։ Եվ սա իհարկե առաջին անգամը չէ, բազմից անգամ երկարատև տարիներ տրվում է այս օգնությունը։ Չենք զարմանում այսօրվա այս օգնության, քանի որ սա միշտ եղել է, ամեն տարի երեխաներին աջակցում են։ Սարգիս Գոքորյան, Աշիկ Հարությունյան, Արեն Ավակյան, Ստեփան Ավան Նյուս։ Համաշխարհային բանկի աջակցությամբ արդեն 3 ամիս է, ինչ ընթացքի մեջ է մի ծրագիր, որի գլխավոր նպատակն է անվճար իրավաբանական ծառայություններ մատուցել այն մարդկանց, ովքեր դրանց համար վճարելի վիճակի չեն։ Ծրագրի շրջանակներում Ստեփան Ավանցիները ևս հնարավորություն են ունեցել օգտվելու ինչպես խորհրդատվությունից, այնպես էլ անհրաժեշտ այլ ծառայություններից։ Մանրամասները առաջարկվող տեսանյութում։
քրեական, քաղաքացիական եւ իրավական այլ ոլորտների հետ կապված անվճար իրավաբանական ծառայությունների մատուցում նախաձեռնությունը հաջողությամբ գործել է հանրապետության մի շարք բնակավայրերում։ Հերթը Ստեփանավանինն է, քաղաքապետարանի նիստերի դահլիճում մասնագետները ողջ օրը սպասարկեցին բոլոր դիմողներին։ Մասնագետները նկատում են, բնակիչները դիմում են հիմնականում բանկերի ու վարկերի, նաեւ սեփականության իրավունքի հետ կապված խնդիրներով։ Ստեփանավանում էլ իրավիճակը նույնն էր, քրեա իրավական հարցերով դիմողներ չկան։ Կան Հայաստանի Փաստաբանների պալատի նախագահի խորհրդական փաստաբան Վրեժ Խաչիկյանի խոսքով այս ամենի նպատակն է իրավաբանական բարձր որակի ծառայությունները հասանելի դարձնել նաև խոցելի խավին։ Կազմակերպում ենք եւ շուրջ 10 փաստաբաններով, այդ թվում նաեւ փաստաբանական դպրոցում սովորող ընկերների հետ միասին յուրաքանչյուր շաբաթվա 1 օրը տվյալ բնակավայրում անցենք կազմում և քրեական, և քաղաքացիական, և իրավական այլ ոլորտների հետ կապված անվճար իրավաբանական ծառայությունների մատուցում։ Իսկ փաստաբանների պալատի փաստաբան Արմենուհի Ջանջուղազյանը նշում է, որ ի սկզբանե նախատեսված էր, որ ծառայությունները կմատուցվեն խոցելի խմբերի ներկայացուցիչներին, սակայն իրենք չեն մերժել բոլոր նրանց, ովքեր դիմել են։ Պետք է նշեմ, որ ցույց ծրագրի շրջանակներում անվճար իրավաբանական ծառայություններից օգտվել են ոչ միայն ծրագրի շարհառումները, այլ նաև բոլոր այն անձինք, ովքեր ցանկություն են հայտնել օգտվել մասնագետների ծառայությունից։ Ծրագրի կայացմանը Ստեփանավանում աջակցել է նաև քաղաքապետարանը, կառույցը ևս ողջունել է նախաձեռնությունը։ Անվճար իրավաբանական ծառայությունները մատուցում են քաղաքապետարանի շենքում նիստերի դալիճում, ինչի համար շնորհակալություն ենք հայտնում քաղաքապետին Ստեփանավան քաղաքի, որը եւ իր ազեկելու եւ դաշտ դրամադրելու եւ այլ հարցերում աջակցություն է ցույց տալիս, որպեսզի կարողանանք բնակիչներին բարձր մակարդակի իրավաբանական ծառայություն մատուցել։ Ծրագրի իրականացման ընթացքում հաշվի է առնվել մի հանգամանք ևս դիմումների ընդունումից հետո շահառուն ծառայությունների մատուցման որակի վերաբերյալ կամ ծառայությունները մատուցող անձի վերաբերմունքի դեմ կարող է հայտնել իր դժգոհությունը բողոքի տեսքով, բանավոր կամ գրավոր, ինչպես նաև հեռախոսով, բողոքը հասցեագրելով ծրագրի համակարգողին կամ ղեկավարին։ Սարգիս Գոքորյան, Աշիկ Հարությունյան, Ստեփանավան Նյուս։ Սա անցած շաբաթվա Ստեփանավանն էր, ցտեսություն եւ ամենայն բարիք ձեզ։